Սիրելի գործընկերներ, ես ճիշտ ասած չի ուզում ելույթունել, բայց տեսա որ ոնց էլի խառնվելենք իրար։ Ստե շատ լավ է, սաղը սիրուն բառեր ասում ենք։ Ասում ենք որ բռնությունը լավ չի, իրոք լավ բան չի բռնությունը, իրոք հայը հայը մտի չծեցի, չքրֆի։ Բայց մեկը չի ասում, որդից ասկվում էս ամեն ինչը։ Մենք բոլորս նոր խոսում ենք շատ լավ, որ գիտես ինչ, պատգամավոր իրավունք ունի քֆուր տալու, պատգամավոր իրավունք ունի վատ պահի իրան։ Բայց նույն մեր ընկեր Արամ Մանուկյանը ամբողջ աշխարհ ժողովուրդ մի ցելի ժողովրդի դեմ կարա դնի հանրապետության նախագահին քֆուր տա։ Ու մեկը ոչ մեկը ստանստած չեկավ այս ժամանակ, եթե մենք մի հատ մեր ընկերոջ հետ ապտակը տայինք հենց ազգային ժողովում։ Դրսում են մարդը մեր ընկերոջ ապտակ չէր տա։ Այ մենք մեր հիմա մեր բոլորի սխալն է, որ մեր մեջ այդքան տղամարդկություն չկար, ելինք մի չափալախ մենքին, ասենք այո, դու քանի գլուխ ունես, այ Արամ, որ հանրապետության նախագահին կանես ժողովրդի մերս քրվում։ Դու կուլտուրական մարդ, դու գրագետ մարդ, ելի ասա լավ չէ նախագահան, ասա լավ չի աշխատում, չգիտեմ ինչ մեկ էլ մյուս։ Դու քանի գլուխ ունես, որ ես հանրապետության նախագահին մեր քրտես։ Հիմա էլ մի հատ ապտակ կերես մրցիկ սաղաշխային անես ոդի։ Բայց որ քֆուրի տալի, չեր մտածում որ կարող մի հատ տղել գա մի օրտա բերնիթ մեջ։ Հենց որ քֆուր տալու համար։ Այսինքն մենք ոչ մի բանը գլխի չենք խոսում։ Մենակ ասում են գիտես ինչ բռնություն է եղել։ Իսկ բռնություն ինչի համար է եղել, ինչ համար են Արամին խփել, ոչ մեկը չի ասում։ Ու շատ վատ է դա որ չենք ասում։ Դե թող քննեն, չգիտեմ ով քնի, ինչ չքնի։ Մենք էլ մեզի խո մեջ իտեղ չենք դնելու։ Մենք գիտենք ինչն է պատճառը։ Երբ որ մի տղա, թասիբով տղա, մեր հանրապետության նախագահան, որ այսօր գերագույն գլխավոր հրամանատարն է, կարան կանյան փողոցում ժողովրդի մոտ մեր քրտեն։ Ու մենք համարում ենք դա, գիտես ինչ, դա դեմոկրատիա է։ Մարդու ազատություն, ով ինչ ուզում է կարա խոսա։ Ով դետենսա, թող կան, ով ուզում, ես մի հատ լավ մեր քրտեմ, ջայնամ, արեք մի հատ ընձի ապտակեք։ Ակնի տենց այմար, դա եղավ դեմոկրատիա։ Չինում է տենց։ Արեք ճիշտ են, պարզ, մաքուր, խոսանք, հա կարանք ճառանք, հա բառեր ասենք իրար, լավ բառեր ասենք, ժողովրդի լեզվով, պետք է խոսանք ժողովրդին հասկանա, Արամ Մանուկյան, ինչի քրփում, թե քո սովորական տղու, դու կուլտուրական մարդ, լեզու շմայսի քրփեն ջայնը, բա դու ուր ես քրփում արա, չէ, դեղի վերջու, թե չէ, Այն մեր Նիկոլն լավ խոսում էր, ասում է, ազգային ժողովում կուլտուրական բառեր պետք է ասենք սենց են հենց։ Բա Նիկոլ ջան, մի հարցիր Արամ, հու ատա նստում։ Այդ դու չհամաչար քֆուր տվիր, հա։ Մի կուլտուրական մարդի դու էլ սկսեցիր քֆուր տալ։ Դու ինչ ես անում բա։ Այդպես սկսեք։ Որպիսի կարգու կանոն աղի, որպիսի մեկս մյուսին արգենք սիրենք։ Բա պարզ չի որ ընձի ով էլ քրֆի, ես էլ իրան քրֆեմ։ Բա դաժե ասում մամուտա որ այսօր դաժե շոֆեր կեղի, չգիտեմ Բանվոր կեղի, որ ավելի թասի բով տղա քանստը մենք ստանը ստաց սաղս։ Որ մեկս այդ կան շուխուր եղավ, մեկս մեր տղի չելանք, ուղակի ասինք այմար, լավ, կրիվ դավի չսարքենք։ Թե չէ մենք էլ իրացևը գիտենք։ Ամոթա, չէ, մեծամասությունը նստած, բա դու այդ ինչ կաբունի տեղ, նախագահին հելի ասա լավ չի աշխատում։ Չի տիրապետում իրավիճակին, չգիտեմ, ինչ ուզում ես, քաղաքական ձևով խոսա։ Հելում ես տոսում, սրան մերը նրան դեն։ Այդ տղա, դու ինչ գործնաս խալքի մորերի հետ։ Իդես ինչ, իսկականից սիրտը սաղմա։ Հիմա եկել ենք ազգային, դես դրել ենք, այսօր ազատամարտիկների հարց ենք քննարկում։ Հիմա ենք հայալ խմում, իրար տպում ենք։ Այդենց է դուք բանու գործույթ թողենք, սաղոր ազատամարտիկներ իրար խմին, իրար այդ մետրո գնացին, տպին, պետի սաղի գործեր, բերենք էլ բանու գործ չունինք, բերենք ազգային ժողով։ Ինչ են քաղաքական ասում։ Դու գիտեք ինչ ա կատարվեն դե, իրար այդ ինչ են խոսացե, Նույն մարդիկ, նույն ընկերներ, որոնք ամբողջ պատերազմով անցել են իրար հետ։ Էկուց որ Լովան ու Ռազմիկը իրար հետ բարիշան։ Ես այսօր լրագրողներ հետ քիչ խոսացի, որտեղ Զանգի Լովան ստեղ էր գործողում էր, որ հասկանամ ինչ է պատահը, լմեթ հավաքյանք իրար հետ իրանք սաղ մեր ընկերներն ու մեր աղբիրներն։ Խալա թնարը նախ կրվել են իրար հետ։ Այդպես սկսենք։ Էդ էլ ես գիտեմ, որ մեր բաժակ կոնձում են սաղ պատերազմանցած տղել։ Մեկը մեկի խոսքը չփռնես, կարողա ելին իրար հետ տպել։ Եկուս բարիշելու ենք, մենք սա ազգային ժողով խայտառակն ենք։ Վատամարդը մենք ենք լինելու իրի։ Ու դու կարա կնձի ապացեք, որ եկուց վաղը մենք ընկերներով հավաքենք իրար վրա, իրար չփաչեն, իրար ջանտակ։ Հիմա Լյովան ինչա
میاد مارتا گاواس کالدرا گاوان گرن گیرو چی چی اسکات سه تو اگر نت میکتینم میرن گیرو گرواست ریکو اسین چه باتا میاد اسکان نم گیری بودن نور پلک سرکت پارلمانی هرت این چه با نرکی زور کی لامانتار سرکارتی کو این چه با دی دم نخواه گاین کردن اینر کوچیت سیاه دن ایشود در جلسی انسیت ات از نرکی زور کی لاماندار کلی لیدن خبر چند زم چلی آفتونی دوبین کاونی لشانت ات اتلو ایو این چه اینر رو بونی خاگلو متومیل بود که اگر رازی میچاپلخت بی ار راز مرنگیان ات وین چت وین لوانو رازی پارزیتی باشه از گن جوی خارسه پیری خواه کان استم منگ اندیموتیون کلی خواه کان گورتیش نر جان این چوز من کلنگ اشخانوتیون کلنگ گونه کرواست غیکی میچ اسی شاد واد بانا تو می موراتی کی کاری سن سیرانیس باجانل کی کاری سی اولی خوراستنر سرر چکیدم خواه کان استنر یسی منچرانل چی کاری لین تامینن ای خوش کیدن گاسوا چنی پاتراز مگاو اد منگ سغ سارو چی گتیر منگ لیدی چه سیمالالو گیدیویت خپل کیز یتیویت چن خپلو چه دمیت توغک منگ اسون پارک այդքան արգանք պատիվ ունենք, որ կարանք սաղինի լավակենք, դաժով որ մեղավորը թկենք վերենք, ասեքա գետենի չեք վրդում, եկ կմ արդեք արդեն, խմում միրար կտծում եք։ Այսի կլ իսկական ձևն, այսօր մարդիկ, դաշտանքություն, եկ من کن گری رو بیار راست کاتی رنگ پرتی رنگ این چند گانی لو آها شبات سیک ایسا اوزاس نرس این جام تا جاما سینگ او ویش کulture کام بارگی داشت ای مرد بوله لی پیرک سترینگ آموتا ایس زیم آزاد مرد میاد دل گورچونه اسوم پارک من گاکسا گانی رو گاواک فنگ من کم رنگ گری رو اتارسی نوشم کتانگ او ول مگابورا من کارن مرد زیبو باسن گورایتا خود ایش چک Ձեր գործին եղեք, ես ինչ եք անում։ Շնորհակալություն ելույթի համար, այլ ժամանակ ունեմ։ Մարգո արի շարունակի։ Գոլա։